Crystalline, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Անյան Արցախում ահագնանում են գնաճային ճնշումները։ Ինձ հետաքրքրում է ձեր դիտարկումները, ինչպես է հնարավոր զսպել գնաճը, ինչպես է հնարավոր, եթե հնարավոր է իհարկե կանոնակարգել որևէ կերպ, ինչ գործիքա կազմով, ինչ մեթոդներով։ Հիմա ասելու եմ շատ ցավալի բաներ, բայց ինձ թվում է կարևոր մեկ թափանցիկ խոսենք եւ ազնի բնենք մեր ազգության հետ։ Պարոն Արամյան, մի բան նշեց գների աճը, բայց մենք ունենք ուրիշ խնդիր։ Այսօր դուք եք նայում ենք Արցախում ինչ է կատարվում, ինձ թվում է անոնքների իրավիճակը։ Մի քանի հոգի մարդ հնարավորություն ունեն պայմանվելով ռուս հավապաների հետ ինչ-որ ձևով ապրանք բերեն ստեղ։ Եվ այդ գները, աճը, ոչ թե կապված է ընդհանուր գների աճը, այլ կապված է, որ մենք ունենք նեք սահմանափակում մեքենաների քանակ։ Ես ձեզ հիշացնեմ, երբ որ Ադրբեջանը խոսում է շրջապատման մասին, մենք ունենք այսօր, մենք սկսել ենք դեկտեմբերին 3 մեքենա էր գալիս օրը ամենալավագույն ժամանակ, հիմա աճելա մինչև մի 16 մեքենա, որ ուսախաբաները կարող են բերեն և ապահովեն ինչ-որ ձևով ուտելիքը իրանց համար և մի մասը մեր համար։ Եվ այդ կողմից այդ մի քանի հոգի մարդ, որոնք աշխատում են մեզ գումարներ, որտեղ իրանք հնարավորությունը այդ բանը օգտագործել իրանց օգտին, վերադրա, որ մի տասնյակ մարդիկ աշխատում են մի փոքր գումար, դրա շուրջ մի քանի հարյուր հոգի մարդ աշխատավարձ են ստանում և աշխատում են այդ գործի մեջ, եկավ մի 1000 հոգի առնում այն ապրանքը, որ բերում են, բայց եթե դուք նայեք ինչ արվում, գների աճը բաց է ցանչի, բայց աճի ապահովում էլեմենտար ու նույն մարդիկ, բոլոր մարդիկ ստանում նույն ապրանքը։ Մենք որ սկսել ենք դեկտեմբերին և սաղոցնի պարենային պայսներում շատ քիչ բան կար, մենք առաջին ինչ արդի մենք ուտակենք այն ուտելիքը, այն սնունդը, որ պետք է ապահովեն մարդկանց, բոլոր հավասար 120,000 հոգու համար։ Եվ դրանից, որտեղ մենք ծավալները մտցրեցինք մենակ հունվարի իգոտ ամսակեսին, որովհետև պիտի վստահենք, որ ծավալներով մարդիկ առնեն ապրանքը իրանց ծավալներով և պետք չի հերթ կանել կամ պետք չի գործից դուրս գալ, որտեւ երբ որ ապրանքը ծախում է ուղղակի խանութում, իրավիճակը շատ ծանր է, որտեւ մարդիկ պիտի գործից դուրս գան, երբեր ապրանքը գալիս պարզ չէ, և այդ շատ մեծ սոցիալական ճգնաժամ է ստեղծում։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ մարդիկ բերում են ձմերուկ Արցախ կամ բերում են անանաս, և ես ուզում ասեմ, որ ամոթ են մարդկանց, ես դա չեմ ուզում ասել, համար դա անընդունելի է, որ մարդիկ իրանց փող աշխատելու համար պամելո կամ անանաս կամ չգիտեմ ուրիշ բաներ են բերում, ոչ թե ապահովելով մարդկանց ընդհանուր սնունդը, որը պետք է բոլորն հավասար ստանան։ Երկրորդը, ցավոք տաղոնները չեն աշխատում, մարդիկ չեն կարող այդ տաղոններով ապրանք առնել, որտեղ բերում է ապրանքը, որ վաճառում ավելի թանկ գնով, քան թե պետք է ապահովեն տաղոնով, եթե տաղոնով մարդիկ առնան։ Եվ երրորդը, տաղոնների հիմա բանը ժամկետը երկարացրել են և դարել է իրավիճակ, որ մարդը իր տաղոնը զախսել է, հիմա չի կարողանում էլ նոր տաղոն ստանալ, և այդ կողմից դարել է միած շատ անհասկանալի իրավիճակ։ Դրա համար այդ կողմից ցավոք սրտի գինի աճը դա վերջին կետն է, դու սկզբից պիտի դնես ճիշտ, ով է առնում այդ ապրանքը, ինչ գներով է առնում, ինչքան թափանցիկ է դա, ոնց է այդ տենդերը կազմակերպում, որտեղ ի վերջո շատ փոքր քանակի մեքենաներ կգան Արցախ, և այդ սնունդը ապահովելու բանը ում ձեռն է, և այդ կողմից ցավոք սրտի մենք հետ ենք ընկել նորից հետ, որ թափանցիկ արդարության մեխանիզմը որ ստեղծվեին և լավացնեին արտադրանք շատ կարանելու, տես չէ ամեն ինչ իդեալ է մեր ժամանակ, բայց մենք գնում ենք ուղղությամբ, մենք հետ ենք ընկել նորից, ամեն մեկը ով ավելի լավ կապ ունի ինչ-որ պետական բարձր պաշտոնյա մարդկանց հետ, իրանց ջեբը փող են աշխատում, օգտագործելով այս իրավիճակը և հասարակ մարդկանցից ուղղակի կտրելով վերջին իրանց գումարները, և դա այս հաշվում անընդունելի, դրա համար գների աճը ոչ թե բառած այն բանով, որ ուղղակի ընդհանուր գների աճը, այլ որ ցավոք սրտի սահմանափակումների պատճառով և օգտագործելով իրավիճակը անձերի օգտին մի քանի հոգու, մի քանի տասնյակ հոգու, և պահանջելով մարդկանց բերելով այն ապրանքը, որ քան կարևոր չի, մենք ունենք այս իրավիճակը Արցախում, որը այս շրջապատման մեջ, երբ որ մենք պետք է դառնանք ընդհանուր
իրար հավատող մի բռունցք մարդիկ, մենք ունենք իրավիճակ, որը էլի թերախավորվել է մարդկանց մեջ այս հասկացողության արդարության, հասկացողությունը իրար նկատմամբ հավատքի, և դա ցավոք սրտի մեծ, ավելի մեծ վնասա, քան թե դեռ այն չի խոսում փողային կամ ինչ-որ տնտեսական վնասների մասին։ Ինչ թվում է, մենք ունենք յուրահատուկ իրավիճակ, որի մասին պետք է լուրջ քննարկումներ ունենանք պրոֆեսիոնալ դաշտում, որտեղ շուկայական օրենքները չեն աշխատում ճգնաժամի ժամանակ, շրջապատման ժամանակ։ Մենք չունենք հնարավորություն ապահովելու մրցակցությունը շրջապատման մեջ, և այդ կողմից իհարկե պետության դերը շատ կարևոր է դառնում, բայց ոչ թե պետություն որպես ամենակարևոր խաղը, բայց պետություն մասնավոր համագործակցությունը, իր հետ միասին որոշելու խաղի կանոնները, երբ որ ապրանքը գնում է Հայաստանում, ինչ տոկոսով, ինչքան կարելի է փող աշխատել դրա վրա, ոնց է գինը ձևավորվում Հայաստանում Գորիսից, ոչ թե արդեն որ մտնում է խանութ, որտեղ հիմա խանութ փակելով ոչ մի բան չի փակվելու, դու ի սկզբանե ապրանքը պետք է հասկանանք, որ մասնավորի ով ավելի լավ գին տվեց, ոնց է դարվում, դա շատ լուրջ հարցեր են։ Մենք ընդհանրապես ունենք սեփականության հետ կապված հարցեր, մենք ունենք ինֆրաստրուկտուրայի հետ կապված հարցեր, մենք ունենք ընդհանուր տնտեսության լրիվ ձևավորման ուրիշ մոտեցում, որը պահանջելու է իհարկե ավելի խիստ, ավելի կտրուկ և ավելի կոշտ որոշումներ, և դա պետք է լինի թափանցիկ, և պետք է իհարկե քննարկվի մասնավոր մասը, բայց մասնավոր ոլորտներում գտնվող մասնավոր բիզնեսները պետք է հասկանան, որ չի ստացվել ուրիշ ձև, չի ստացվել, որ դուք կարողանաք առանձին փող աշխատեք ձեր ձևը դնեք, ես ու մեծ շահույթ, որտեղ դուք ինչ-որ բան կարողացել եք պահանջել առանձին, իսկ ընդհանուր մարդիկ վնաս են կրելու, մենք բոլորը միասին պետք է հասկանանք, որ այս իրավիճակում այն շուկայական կանոնները, որ ես միշտ եղել եմ լրիվ կողմնակցի, չի աշխատելու այս իրավիճակում, մենք պետք է հասկանանք, որ այս հասարակության իրավիճակում գտնվում ենք ամբողջ մեր տնտեսությունը, մեր հասարակությունը, պետք է լրիվ ուրիշ բանը, և նույն բուֆերային զոնա, ինչ որ ասում պարամարտության, շատ արտադրություններ կարող է արտադրել ապրանքը ոչ շահույթով կամ ինչ-որ վնասով, բայց պետությունը պիտի ապահովի նույն գնումը դրա, որտեղ ասում, որ դա պետք է անվտանգության համար։ Ընդհանրապես անվտանգության հարց մեն բաները, որ չենք հասկանում, որտեղ ներդրումներ պիտի անենք և ոնց անենք, որ այդ ամեն ինչը աշխատի ոչ թե միայն ապահովելով մարդկանց կյանք ամեն օրվա, այլ նաև ապահովելով անվտանգության։